Մենք քառակուսով չենք աշխատում, կահույք պատրաստելու գները մեր մոտ հետևյալն է։ Եթե այս շուրուպների գլուխները երևում է կողքերից, ուրեմն լիստը 20,000-ով ենք անում, այսինքն եթե գործի մեջ 20 հատ լիստ գնաց կամ 10 հատ լիստ օրինակի համար գնաց, 200,000 դրամ գործը։ Այս խաչաձև տարբերակը մենք սրանով չենք կարում, այսի մենակ կահույքի միջի մասից, ասենք արագի մեջ պետք է իրար ձգենք, էդի օգտագործում ենք։ Հիմնականում այս եվրո շուրուպն ենք օգտագործում, այդ 20,000-անոց գործի մեջ, սա շկանչ շուրուպ համադրությունն է, էլի եվրոպացիները նենց են հորինել, որ համ շուրուպ է, համ շկանտ է, որ կահույքը կյանքում բանը, միշենի չունենա։ Այս մյուս տարբերակը, որ հավաքում ենք, այսինքն այս կողմերից բան չի երևում, էքսցենտրիկով տարբերակը, սա լիստը 40,000 ենք հավաքում, էսի չեմ ձգել, դրա համար արանք կա, պրոստը դրել եմ վրեն։ Ուրեմն այս կապչումը սրանով թե սրանով հավաքենք, նույն գինն է, 40,000 է, իսկ միքս տարբերակը, այսինքն երևացող տեղերը էքսցենտրիկով, էքսցենտրիկի կոմպլեկտացիան այս էլի, պլաստմասի շկանտա կամ փայտի շկանտա, в общем, էս էլ կրկնակի պատերի դեպքում եմ էլի սա դնում, էսի միշտ չի որ սա պետք է, էս էլ այրիկ, բան, միքս տարբերակը 30,000, այսինքն չերևացող տեղերը սա ենք դնում, կներեք, որտեղ որ ասենք դարակի տակ է, ինչ որ է, պոլկա է, բան մեջ ան գնում, ասենք, որ էլի գլուխը չերևալու, էդ ենք դնում, իսկ բանը, որտեղ որ պետք է երևա, այսինքն պետք է էս ձևի լինի գոնե, միքսը 30,000-ով ենք անում։ Իսկ սա մեր հիմնական պահարան պահելու բանը, ուգոլնիկը սա է, շտիշ ընդհանրապես չեմ դնում, բայց եթե կուզենաք, օրինակ, այս ձևի ռաֆիքս դնենք, բանը ամեն լիստին, բանը 5000 հաշվեք ավելանալու է։ Իսկ բանը գոլա պրոֆիլ կամ ծակերով բռնակներ բան որ դնում ենք, էդի գնի վրա չի ազդում, բայց եթե հորովի տարբերակ բռնակ եք ուզում, էդի ուրիշ գին ա, լույսեր բաներ եթե ուզում եք, դա ուրիշ գին ա։ Մյուսին, մյուս հոլովակների մեջ արդեն կախիչներ բաներ, տես այդ ավելի մանրամասն ուրիշ բաների կանրադառնամ, հələ որ սա բանն է, էլի ոնց որ աշխատանքի գինն եմ ասում։ Մատերիալ չի մտնում մեջ։